Շուտարը, կարճ, երկրպատմություն չափ։ Կարճ չեմ տալիս, նախ ներկայանամ, Ռոբերտն եմ, շարժման առաջնորդից ակտիվ մասնակցություն եմ ունենում ու ունենալու եմ միջև հաղթանակ։ Հիմա ուզում եմ խոսամ իշխանական թեզերի մասին, բոլորս էլ գիտենք, որ ես դավաճանները ունեն շատ լավ մշակված թեզեր, հիմնված քաղաքական տեխնոլոգիաների վրա, հիմա ուզում եմ… Սերեխեքը շուտ են մեծացել։ Ուզում եմ այդ թեզերից մեկը մեջ բերեմ, դուք այդ թեզը հետքեք, այդ հիմարաբանությունը, ես այդ հիմարաբանություն եմ համարում, ու կարծում եմ, որ մեր սխալը այն է, որ մենք այդ թեզերը պատշաճ չենք հետքում, լուրջ չենք վերաբերվում, դրա համար հասարակության լայն շրջանների վրա այդ թեզերը շատ լավ ազդում են։ Հիմա այդ թեզերից մեկը, օրինակ, որ դուք եթե գաք իշխանության և դադարեցնեք այդ ապօրինի սահմանազատման անվան ներքո միակողմանի զիջումները, կսկսվի պատերազմ։ Հիմա խնդրում եմ, դուք որպես վարչապետի թեկնածու, որպես շարժման ղեկավար, կարա՞ք այս թեզը ամբողջությամբ հերքեք, որ այդ հիմարաբանությունը, այս դավաճանների կողմից մշակված այս անիմաստ թեզերը հերքվեն ու լայն հասարակության վրա չազդեն, որ ինձ իմ բարեկամները, ծանոթները, ընկերները, իմ շրջապատի մարդիկ չասեն, իսկ կարող է պատերազմ լինի այդ դեպքում։ Նայեք, պատերազմի մեջ ենք գտնվում մենք ամեն օր, այն սպառնալիքները, որ գալիս են մեր գլխին ամեն օր, չդադարած պատերազմի մասին են։ Եթե խաղաղություն լիներ, այդ սպառնալիքները չէին գա և իմաց չունեին։ Եթե խաղաղություն լիներ, քո թշնամի պետության ղեկավարը չէր պայման չէր դնի, ասելով, որ եթե սահմանադրությունը չփոխես, խաղաղություն չի լինի։ Եթե խաղաղություն է, եթե պատերազմ չէ, այդ պայմանը ի՞նչ արժեք ունի, ինչու պետք է այդպիսի պայման լինի։ Ուրեմն մենք գտնում ենք պատերազմի մեջ, չէ՞, որ դրա ձգտումը կա և հակառակորդ կողմից էլ պայման է դրված։ Այն ինչ որ տեղի ունեն, հենց այս սահմանագծումն ու սահմանազատում կոչվածը, որ ինքնին սահմանա ոչ մի բանը, հայրենա հանձնումը ուղակի։ Հենց սա բուն պատերազմի պատճառը, հենց սա պատերազմի մեջ գտնվելու վկայությունը, քեզ ստիպել են, որ դու դա անես, սա պատերազմը, քեզ կստիպեն ուրիշ բաներ էլ անես, չի դադարելու այդ պատերազմը, չի դադարելու, որովհետև բանակցություններ գոյություն չունեն, խոսակցություն որպես այդպիսին բանակցություն գոյություն չունի, կա հարկադրանք, կա թելադրանք, իսկ դա երբեք չդադարող պատերազմը, երբեք ու երբեք խաղաղություն չի լինելու, դա չի բերելու խաղաղություն, սուտը, կեղծը, պատրանքը։ Հիմա ասեմ ձեզ, այդ սահմանազատում ինչով է բերելու պատերազմ, կամ բերում պատերազմ, այսպիսին, նախ հարկադրանք, անընդհատ, եթե մի տեղ կանգնեցիր, ասեցիր, որ ոչ, մարդի ինչ անում, սպառնում է պատերազմը, ուրեմն այս գործընթացը ինքնին պատերազմի պատճառը, որովհետև դու ընկել ես մի անիվի մեջ, որը չես կարողանում դադարեցնել, ինչ ես խոստացել, ինչեր ես խոստացել, դրա պատճառով է տեղ ունեցել, եւ այլն չեմ կարող ասել, բայց դու հիմա այդ անիվի մեջ ես գտնվում, հենց տես ինքը գնացել է, եկել է ոսկեպար, մարդկանց ինչ է ասել, ասել է, եթե սա չանենք պատերազմը լինելու, լավ, հաջորդ քայլը, եթե սա չանենք պատերազմը լինելու, եթե սա չանենք, այսինքն շարունակվող սպառնալիքը պատերազմը, որի մեջ դու գտնվում ես, է որտեղ է դա դադարելու, ոչ մի տեղ, որովհետև հակառակորդը քեզանից անընդհատ պահանջելով, տեսեք, հողից անցավ սահմանադրության, սահմանադրությունից ուրիշ բանի, այո, Երևանն էլ և այլն, անընդհատ, է դու ո՞նց ես կանգնացնում դա, ո՞նց ես սրան կանգնացնում, հանձնելով, այդ հանձնելը ինչի է բերում, բերում է կենսական տարածքների զիջման, նվազեցման, այդ գյուղացին, որ ապրում է այդտեղ, օրինակ Կիրանցում, ի՞նչ միջոց ունի ապրելու, ոչ մի միջոց, ի՞նչ է անելու, կամ սպասելու է հարմար առիթի, որ հետ վերականգնի, հարցակվի և այլ ինչ-որ բան անելու, կամ թողնելու է գնա, որովհետև ոչ կենթանին է կարողանում արածեցնել,
ոչ իր խոտար կանել, ոչ իր հունց կանել, չկանել, հնարավորությունը չունի։ Ինչ է լինելու այդ մարդու վիճակը։ Վերստին կրկնում եմ, ժողովրդագրության նվազումը պատերազմ չի, բա ի՞նչ է։ Պարենային անվտանգությունը պատերազմ չի, բա ի՞նչ է։ Համացանցային կիբեր հարձակումները պատերազմ չեն, բա ի՞նչ է։ Բոլոր ուղություններով դու այսօր խնդիր ունես քո քեզնից գրաված տարածքները հետ բերել տալիս է, պատերազմի մեջ ես ուրեմն։ Քո հարազատ մարդիկ, քաղաքացիներ, հայրենակիցներ գերության մեջ են, վերադարձնում են, դա պատերազմ չի։ Այսինքն մենք շարունակական պատերազմի մեջ ենք և այս ընթացքը գնալով դարձնելու այդպիսին։ Ոչ միջազգային հանրությունն է միջամտում, ոչ երաշխավորությունն ունես, ոչ մի բան չունես, ամենը ավիրել ես, մնացել ես մենակ դատարկ ձեռքերով, բոլոր ուղություններով թշնամիների առջև։ Վստա պատերազմ, իրական պատերազմ մեջ ես դու գտնում, այն թվացյալ խաղաղություն, երաշխություն բան, որ մեր զգացողությունից հեռու, մեզ թույլ չեն տալիս մտածելու դրա մասին, բայց այդպես է, բանակիդ վիճակը նայ։ Չեմ ուզում ասել ինչ է, երաշխիք չունես, որ կկարողանաս այդ բանակով կանգնեցնել, բայց հնարավորությունը ունես, բանակցային գործընթացները ձախողած, սրանք բոլորը պատերազմի մասին են, են մեծ դուրն են, որը բացվել է ու չի փակվել, իսկ մենք ասում ենք, այդ դուրը պետք է փակենք բանակցային գործընթացներով, ուղղակի խորացված բանակցություն, երաշխավոր միջնորդների ներգրավում, այո, սահմանազատում, սահմանագծում, եթե պիտի լինի, պետք է լինի բոլոր օրենքներով, ճիշտ ճանապարհով, ոչ հարկադրանքով, ոչ պարտադրանքով, բանակի զինված ուժերի վերականգնումը պիտի տեղի ունենա, ամբողջ ներուժը պիտի դնես բոլոր իմաստներով անվտանգային խնդիրները լուծելու, տնտեսությունը զարգացնելու։ Սրանք կոմպլեքս են, համալիր է, սա մի ուղղությամբ գործելիք չի, և ներսում, և դրսում։ Հետևաբար մեր ասածը երկարաժամկետ, կայուն, վստահելի գործընկերներով շրջապատված խաղաղության մասին է, իրական խաղաղության մասին է, ոչ ես մուրացիկ խաղաղության, նայեք, ես օրինակ ուտամ երկար չխոսեմ, ես շատ հաճախ խոսել եմ խաղաղության պատկեր հակադրությունների մասին, խաղաղության մի տեսակը ճահիճը, ճահիճը խաղաղը, չէ, գորտեր կա մեջը, կրկրում է, օվկիանոսն էլ է խաղաղ, օվկիանոսի խաղաղությունն էլ ուրիշ մի բան է, իր հորձանքը, փոթորկուն լինելը, գեղեցկությունը, ձկները, սա են, այն, ով է գնում նստում ճահիճի դիմացը, ժամերով նայում ճահիճին, ոչ մեկ, բայց ինչ կա մարդը գնում նստում դիտում օվկիանոսը, հիմա ո՞րն է խաղաղը, այն մեռնող խաղաղությունը, որ իսկի խաղաղությունը չի, մեր ասածը գործում խաղաղությունը, գործում, աշխատող, տևապես գործող, խնդրեմ, Սվետը լավ ենք, վստահաբար հասնելու ենք այդ խաղաղությանը, ապրես,